Ծ տնորենի հետ կապած։ Բանարություն են, դուք ԱԱՑ պետի տեղականն եք եղել, չունեք որևէ մեկնաբանություն ինչա տեղի ունենում։ Ինչի ձեզ չի հետաքրքրում ԱԱՑ-ի շուրջ տեղի ունեցողը։ Հետաքրքրում, բայց ձեր հետ խոսելու ցանկություն չունեմ։ Ինչն է խնդիրը։ Հիմա լրագրող եմ, հարց եմ տալիս, դուք էլ ԱԱՑ տնորենի տեղականն եք եղել։ Բանարություն, երկու բառ ընդհանրապես ուղղակի դասխոսում եմ։ Որևէ մեկնաբանություն տա չեմ ցանկանում։ Ուզում ես դեմքս երևա։